think about it. Ախր ինքան դժվար է ամենով ավելի լավ դառնալ։ Դուք ո՞նց եք աշխատում ուղղությամբ։ Սետակիրը։ Ինքը փորձում եմ իմ համար գաղտնիքը ինքնաճանաչել ուղղության մեջ։ Մենք ցան բաները որ ասեցիք, որ քիչ է խոսվում դրա մասին։ Երևի մենք մեր երեխաներին պետք է սովորացնենք ինքները իրենց ճանաչել։ Որտեւ դու որ քեզ ճանաչում ես, դու գիտես քո ուժերը, թերությունները։ Իսկ միգուցե ինքներս մեր հետ մի քիչ ժամանակ անցկացնենք։ Չէ՞։ Հա, բայց շփվում ես հետից, գում ես որ այդքան էլ հաճի չես։ Մի քիչ ա, մենք մեր հետ ժամը, չէ, իրականում այդ այնքան դժվար է, ես քան որ դրան կարևորություն տանիս, հիմա զգում եմ թե դա ինչքան դժվար է, որ թեկուս 15 րոպե լինես առանց հեռախոս։ Ու ոչ մի խանգարող բան չլինի։ Օրինակ շատերին հարցում ես ուր ես ուզում 5-10 տարուց լինի։ Չգիտի, որտեղ ինքը չգիտի թե ինչն է ինքը, ինչն է իրան ուրախացնում, ինչն է իրան տխրացնում, ինչն է իրան մոտիվացնում, ինչ ինքը ինչ է իրականում սիրում, ոչ թե այն ինչ որ իրան ասել են որ դու պետք է սիրես։ Սիրես, հա։ Այլ իրականում ինքը ինչ է սիրում, երբ է ինքը իրան բավարարվածքում, ոչ թե երբ է կողքին իրան ասել, որ դու պիտի այս հրա անելուց բավարարվես, չէ, իրական ինքը ով է։ Այ այդ մարդիկ են հենց երջանիկ լինում, ու երջանիկ լինելու համար մարդ պետք է իր մեջ այս հարցերի պատասխանները ունենա, ոչ թե հասարակության ստանդարտով, որ ըստ հասարակության երջանիկ այն մարդը, ով 25-ում ամուսնացել է։ Երջանիկ այն մարդը, ով չգիտեմ, այս տարիքում էս ունի, էս դա։ Չա, քո երջանկության, չգիտեմ, բլուփրինթը կարող է բռիվ ուրիշ լինի։ Ու այդ գալիս է ընդամենը ինքդ քո հետ խոսալու, իմանալ դու ինչ ես սիրում, ո՞նց ես սիրում, նպատակդ ո՞րն է, երազանքդ ո՞րն է, ուր ես ուզում լինես։ Կարող է 10 տարի հետո իմ ու ձեր չէ նպատակները լրիվ ուրիշ լինի, ու երկուսս էլ մաքսիմալ երջանիկ լինեն։ Հա, միանշանակ։ Տարբեր մարդ, տարբեր նպատակ ու երջանկությունը տարբեր նյուանսների մեջ կարա լինի։ Ու այդ գալիս է ընդհանեն նրանից, որ դուք եք ու դուք ձեզ եք ճանաչում, ես եմ ու ես ինձ եմ ճանաչում։ Ու կանք լրիվ տարբեր ենք։ Հա, ու բոլորս էլ երջանիկ ենք։ Հա։ Շատ հաճախ մենք չգիտենք մենք ինչ ենք ուզում։ Դրա համար ենք դժվար։ Բայց այնքան դժվար է դա հասկանալ, օրինակ մի օր արտանում ես, քեզ ցումա դու սա ես ուզում։ Այդ մի օրվա բան չի, այդ հաստատ մի օրվա բան չի, այդ process-ը։ Ոնց է, չէ՞, ասում մարդ անընդհատ փոխվում է։ Մենք անընդհատ փոխվում ենք ու այն, չգիտեմ, սիրունը, որ ես գիտեի 4 տարի առաջ, ինքը էլ ստեղ չի։ Այսինքն ես հիմիկվա սիրունի հետ էլ անընդհատ շփման մեջ դնեմ, հասկանում ինչն է իրան նեղացնում, ինչն է ցավ պատճառում, ինչից է ինքը ներվային անում, ինչից է ինքը ստրեսի մեջ լինում։ Ու հա, ամենաշատը սենսսսս ես ինքս ինձ պետք է սիրեմ։ Ոնց է, չէ՞, երբ որ ձեր կնոջ հետ շփվում եք, սիրում եք, ինչ էիք անում։ Սիրելը հենց այդ ուզում եմ ճանաչել։ Ճանաչես, հա։ Հա, բա մենք, բա ես։ Այս վերջերս YouTube-ով մի հատ վիդեո ունեմ, այդ չեմ հիշում արդեն ով էր ինչ էր խոսում, ով էր այդ խոսքեր ասում, բայց այնտեղ տպավորվեց, որ ասում է, երբ որ ընկերը դու ինչ-որ սխալ է գործում, դու ո՞նց ես իրան, չէ՞, վերաբերվում։ Ասում է, եթե երբ որ ես եմ սխալ գործում, ինքս ինձ շատ ավելի վատ եմ վերաբերվում, եթե ես վերաբերվեի նենց ոնց որ վերաբերվում էի անցանոցներին, ես իմ հանդեպ ոնց որ շատ ավելի փափուկ գտնվեի, հա։ Որտեւ մենք երբ որ սխալ ենք անում, ասինքն մենք ես երբ որ սխալ եմ անում, ես ինքս իմ հանդեպ ավելի վատ եմ վերաբերվում ինքս ինձ, քան դիմացին, օրինակ, չգիտեմ, եղբայրս կամ ընկերս նույն սխալաներ, ա դե կասեի դե ոչինչ։ Միապե խոսք Աստծո շնչից ասեմ, ասում է հարևանին սիրիր այնպես, ինչպես ինքդ քեզ։ Սերը ստեղ է սկսում։ Ինքդ քեզնից է սկսում։ Դու եթե սպանեի հարա։ Դու եթե քեզ չես սովորես սիրել, դժվար է դիմացինին իրական սեր տալ։
Եթե դու դա չգիտես ինչա։ Ախր, բայց մարդիկ կան, որ իրանք իրանց չեն բացահայտը, իրանք իրանց դեռ կարողատ նաև չեն սիրում, բայց դիմացինի հանդեպ շատ լավ են վերաբերվում։ Լավ վերաբերվելը միշտ չեմ կարծում, որ նշանակում է, որ սերակա։ Այսինքն տենց ընդունված է, ինքը տենց անում, հա։ Հա, կարող են։ Ես ձեր կարծիքով երջանկությունը նպատակա, թե երջանկությունը նպատակի արդյունքա։ Ամեն կարծիքով երջանկությունը չէ, նպատակ չի, հոգեվիճակա։ Հոգեվիճակա, որը դու ունես, երբ որ դեպի նպատակ ես գնում։ Այդ պրոցեսից հաճույք ստանալն է։ Հա։ Նո, ինձ համար։ Այդտեղ ես ոնց մտածում եմ, երջանկությունը ինքը վերջնանպատակ չի կարող լինի։ Հա, ինքը չի, ինքը ինչ որ sense aura է, որում դու կաս, երբ որ քո այդ 10 տարվա եսին ես գնում։ Այդ ճանապարհի քո հոգեվիճակն ու զգացողությունը, չգիտեմ, ինքը մի հատ fix կետ չի։ Եթե ինքը fix կետ լիներ, այլ երջանկություն իմ կարծիքով չէր կոչվի։ Այդ պրոցեսը։ Բայց նաև նաև նշեցիք, որ բան հոգեթերապիա դարձավ պոդքասթը։ Որ մտքիցս թռավ 10 տարվա նպատակ պետք ունենաս։ Բայց նաև ամեն տարի, ամեն օր մարդ փոխվում է։ Ուրեմն այդ նպատակն է գնալով պետք է փոխվի, չէ՞։ Հա, բայց ինձ հոգեք դրամից է։ Այսինքն դու միշտ այդ նպատակին չես հասնում, որը ձեռել ես։ Այդ անսպառ մոտիվացիա է դա կյանքի, անսպառ, որին երբեք չգիտեմ, հենց ինձ է դա, անսպառ։ Հա, մեկ-մեկ, բայց… Տիեզերքի պես անսահման, անընդհատ, անընդհատ, անընդհատ ինքը կա, հա։ Հետաքրքիր տեսակ է դա։ Դե անընդհատ փոխվում է։ Նայ, հիմա նայ, եթե սենց վերցնեմ, ունեք նպատակ, չէ՞, մի հատ։ Ну, այսինքն չգիտեմ, նպատակը, ну, ներ ջահել ժամանակվա նպատակը, ասենք ավտո առնել։ Հա։ Այսինքն, всё, առր ավտոն ու ինչ, всё։ Չէ, մենք պետք է բենզին առնենք։ Բենզին։ Դες եթե նպատակ ինչ-ը մի հատ fix բանա լինում, որին դու հասնում ես, եկամ հենց առնելուց մի օր առաջ ասեմ, ես երսա, չէ՞։ Դե դամ ասում ես, հա, լավ, հասա ու փարկաստ, բայց էլ արդեն всё։ Ոնց որ եթե ավել բան չլինի դրանից հետո, չգիտեմ, քիչ է։ Բայց անընդհատ քեզ fuel ա պետք, բենզին ա պետք, որ դու անընդհատ նոր նպատակ, նոր աճես, նոր առաջ գնաս, իմ կարծիքով հենց կյանքի իմաստ progress-ն է։ Առաջ գնաս անընդհատ, ինքը ֆիքս տեղ չի, անընդհատ առաջ գնալու։ Բայց հա, օրինակ մարդկանց մի մասի մոտ, ու այդ մարդկանց այդ մասը ինձ թվում է ավելի քիչ է, քան մնացած մասը։ Հայրենիս փայլուն է։ Այդ քիչ մասի մոտ է, որ անընդհատ լավանալու պրոգրեսի ցանկություն կա։ Ահա։ Մարդկանց մենակ հայրից է։ Չէ, հայրի չէ, դա ամբողջ աշխարհն է, հայերով բան չունենք։ Իսկ միացած լայն մասայի մոտ չկա այդ ցանկությունը անդադ առաջ գնալու, պրոգրեսի բարելավելու։ Ես այն օրը մտածում եմ, որ իմ շրջապատում այն մարդիկ են ամենաբարձր աշխատավարձները ստանում կամ ամենալավ բիզնես անում, բիզնես իրենց մոտը ստացում, այն մարդիկ են, որ ստաբիլ անընդհատ նոր բան են սովորում։ Հա։ Այսինքն դու պահանջված ես ու բարձր վարձատրվող ես, եթե դու կարողանում ես, չգիտեմ, տարին մեկ մասնակցել, ոչ թե փոխես, այլ մի տարվա մեջ նես, հա, reinventure sense-ը։ Հա, քվալիֆիկացիա փոխես, նոր բան սովորես, չգիտեմ, օրինակ, հիմա իմ շրջապատում մարդիկ կան արդեն NFT-ով են զբաղվում, օրինակ։ Այդ NFT-ն, հա, օրինակ մի քանի տարի առաջ գոյություն չուներ ինչ-որ,
բայց այսօր մարդը դրա մասնագետն է ու կարող է շատ մեծ գումարներ աշխատել, իսկ մյուսը ով որ ոնց չգիտեր, նենց է չգիտի ու ապագան երբ որ PA, չգիտեմ ինչ, PFC դուս գա, ինչ-որ թազա, ինչ-որ մի բան, այդ մարդը էլի ավելի հետ ամնացած լինի։ Իմանալու է, իսկ այն մյուսը դրանով մեկը հետ ամնանում։ Ես օրինակ փորձում եմ հասկանալ, ինչն է ինչ-որ խմբին ստիպում անընդհատ պրոգրես ապրել, իսկ ինչն է մյուս խմբին ստիպում միշտ տեղում մնալ ու բողոքել։ Ապրել, իրանք միշտ բողոքում են։ Հա, բայց ինչ-որ մի տեղից ես մտածում եմ, որ միշտ չի, որ այդ մարդկանց մեղքնա, որովհետև իրանք կարող է ծնվել են սխալ միջավայրում, ստացել են սխալ դաստիարակություն ու երբեք այդ միջավայրից իրանք չեն կարողացել դուրս գան ինքնուրույն։ Դպրոցում չեն օգնե, համալսարանում չեն օգնե կամ համալսարան չեն գնացել ու այդ մարդը մնացել է ոնց որ այդ թունելի մեջ, չի կարողանում այդ չգիտի որ թունելի վերջում լույս կա, ինքը պատկերացնում է որ միշտ էս մութ է ու լույսին կհասնես դու ոչ թե քայլելով, որ չգիտեմ, մի ամիս քայլես գնաս այդ լույսին հասնես, այլ լույսը ինչ որ մեկը պետքա բերի։ Ой, այդ լույսը ինչ որ մեկը պետքա բերի։ Ну, հետաքրքիր բան է ասում։ Չգիտեմ, զուտ ցած ընդհանրում եմ, էլի։ Բայց հաստատ ես տեսել եմ այդպես մարդիկ, որ իրանք իրոք եթե մի քիչ ուրիշ միջավայրում ծնված լինեին, կամ եթե մի տարի շուտ ինչ-որ մեկ իրան մի հատ ավելի դիտար կամ մի նախադասություն ավել ասեր, ինքը կարող է այդ վիճակից դուրս գար։ Հա։ Դրա հետ համաձայն եմ։ Մի լույս կամ ինչ-որ մարդ պետքա լինի կամ իրավիճակ կամ չգիտեմ ինչ-որ մի ուժ պետք է, հա, այդ մարդուն ցույց տա, որ այս քո թունելի դուրսը լույս կա։ Բայց շատ հաճախ այդ մարդիկ չեն էլ իմանում, որ լույսը կա, մնում են թունելի մեջ։ Հիմա այդ լույսը կգա գրքով, տելևիզորով, ինչ-որ մի մտքով կամ ինչ-որ մի ձև, թե հարևանի օրինակով կամ ինչ-որ մի ձև, հա, այդ լույսը իրականում կա։ Ուրեմն, այնուր հանգլերենում խոսք կա է self-made։ Հա։ Այդ ես չեմ հավատում։ Ինքդ քեզ ստեղծած։ Այդտենց մարդ չկա։ Գոյություն չունի։ Չունի։ Իմ համար գոյություն չունի, չկա self-made։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Նույնիսկ այն մարդը, որ քեզ վատությունը արել, որը այսօր դու դարել ես ճիշտ ուժեղ, արդեն դառնալով որ դու self-made չես, ինչ որ մեկը օգնել է քեզ այդ բնավորությունը ստանալ։ Դեմար, հա, այդ իրավիճակում այդ self-made-ի պահնա, չլինելու պահնա, որ մի հատ մարդ պետք է լինի, որ ասի, գիտես ինչ, աշխարում այլ ինչ կա, դու ինչի կարաս հասնես, կամ ես կարար լինել, դու ես կարաս անես, կամ են կարաս անես։ Ես միշտ ասում ամենահեշտ ճամփան դա գրքերն է։ Հա, դե գրքերը միանշանակ, իսկ սիրում եք կարդալ, հա։ Հա։ Շատ եք կարդում։ Հիմա նա փոքրներն փորձում փոխեմ, բայց ընդհանուր առմամբ հա շատ եմ սիրում կարդալ։ Այն մոդել է դա։ Մետեվ ոնց որ ասեցի, մարդիկ, ովքեր անընդհատ ուզում են պրոգրես, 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 իրանք քիչ են, որ շատ հաճախ մեր միջավայրում իրանք չկան։ Իսկ այդ բաց բրացնում է գիրքը։ Հա, գիրքը քեզ այ գիրքն ասում որ ունելից դուրս դիտես որ լույս կա։ Հա։ Թեկուզ այն պահը որ դու իմացար որ այդ լույսը կա, արդեն ճանապարհնելն ու գոնե իմանում ես որ այդ լույսը կա, որոշում ես գնալ դեպի այդ լույսը, թե չէ։